Գյուղերի դպրոցները, տեսեք, իրանք իբր փակում են, որ էկոնոմիա անեն, բայց պետական ծախսերը, աշխատավարձերը իրանց աճում է։ Այսինքն այդ էկոնոմիա չի բյուջեի վրա, տնտեսում չի տալիս բյուջեին։ Իրանք իջացնում են ստեղ, իրանց աշխատավարձերը պետական ապարատի նախարարությունների աշխատավարձերը բարձրանում է։ Ինչ վերաբերում է Հայաստանի ապագային, այս տարածաշրջանում ամենալավ աշխատող ազգը մեր ազգն է։ Էդի վստահ եղեք, աշխարհում ուր հանդիպել ենք այս տարածաշրջանի մյուս ազգերին, միշտ ամենահարուստը հայն ա եղել մեջից։ Խելացի, ճկուն, լավ աշխատող։ Մենք Ադրբեջան չենք, որ մենակ նավթի հույսին ենք։ Ադրբեջանը ամեն տարի նավթի արդյունահանում է իջնում է։ Ծնելիությունը իջնում է։ Չի կարելի սփյուռքին սենց հեռվացնել, չի կարելի, մեր ռեսուրսն է, մեր ներդրումային պոտենցիալն է, միջազգային ներդրողներին։ Հայաստանը հարուստ է լինելու, տարածաշրջանի ամենահարուստ երկրներից է լինելու։ Ես վստահ եմ, մենք վստահ ենք։ Այս ազգը իր սփյուռքով, իր աշխատասիրությամբ ու լավ կառավարումով ամենահարուստն է լինելու։